Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Հրաստանի վարչապետ Իրակ Լիղարիբաշվիլին Քութայիսիում ծանոթացել է նորացված շրջաններ ծրագրի շրջանակներում ընթացող աշխատանքներին։ Կառավարության ղեկավարը եղել է Փալիաշվիլի փողոցում, որտեղ ծանոթացել է իրականացվող աշխատանքներին, զրուցել տեղի բնակչության հետ։ Առայժմ ավարտվել է Փալիաշվիլի փողոցի 15 շենքի վերականգնումը, որի համար ծախսվել է ավելի քան 9 միլիոն լարի։ Ներկայումս վերականգնվում են կենտրոնական զբոսայգին ու նրա հարակից շենքերը, որոնց արժեքը կազմում է 14.8 միլիոն լարի։ Ընթացքի մեջ են նաև մշակութային ժառանգության հուշարձանի ոսկե հովանի վերականգնման աշխատանքները։